Սևակ Վարդումյան ժողովուրդ օրաթերթ, երկու հարց ունեմ. Երեք լրատվամիջոցներից մեկը տեղեկություն տարածեց հայկական ժամանակի էլեկտրոնային կայքը, որ Հայկ Մարությանը այսպես Թվերային կերպով հանդիպել է Ռոբերտ Քոչարյանի հետ։ Ինձ հետաքրքիր է, Հայկ Մարությանը ձեզ համար այնքան կշիռ ունի, որ ենթադրենք ապագայում էլ նման հանդիպում ունենաք, եթե միջև ես չեք ունեցել։ Եվ երկրորդ, թե Ալեն Սիմոնյանի, թե վարչապետ Փաշինյանի հայտարություններում միշտ կարմիր թելի պես անցնում են հետևյալ բնույթի հայտարարությունները, որ Հայաստանը անցնում է իր պատմական ժամանակատվածի ամենաբարդ և վճռորոշ փուլը, ինչ է նշանակում այս արտահայտությունը, կարծում եմ սա ուղղակի արտահայտություն չէ։ Շնորհակալություն հարցի համար, ես որոշակի կարճ անդրադարձ կատարեմ, այնուհետև գործընկերս Տիկին Ստամբուլյանը կշարունակի։ Առաջին հարցի վերաբերյալ հետարքիր է իհարկե այդ նյութի հեղինակը հայկական ժամանակ օրաթերթն է, այսինքն ԶԼՄ-ը ոլորտը, թե բոլոր դեպքերում գործադիր իշխանությունը։ Կարծես այստեղ մի քիչ մեկտեղման լուրջ ռիսկեր կան, որովհետև ինձ համար օրինակ հասկանալի չէ աղբյուրը տեղեկատվության։ Փորձեցի ծանոթանալ այդ նյութին, տեսա լրագրողի անվանումը գրած չէր, այսինքն հեղինակով է նյութի, թե այդտեղից հիմա ինչ հետևություններ պետք է անել, շատ բարդ է։ Սա առաջինը որպես դիտարկում, ես կարող եմ ասել, որ նման հանդիպման վերաբերյալ տեղեկություն, կարծում եմ, եթե լիներ, դա լայն հանրությունը տեղեկացված կլիներ, առհասարակ կարծում եմ ԶԼՄ-ն, երբ նման տեսակ գնահատականներ է հնչեցնում, պետք է որ ելակետը լինի փաստական հանգամանքը, ոչ թե այսպես մի քիչ ֆանտաստիկայի կամ հեքիաթային ժանրի ոլորտը։ Սա էլի կոնկրետ որպես կարծիք, հա, ձևակերպեմ։ Ինչով էր պայմանավորված այդպիսի հայտարարությունը կամ այդպիսի նյութը, հասցեատերը բնավ մենք չենք, ոչ Հայաստան Դաշինքն է, ոչ էլ ընդդիմադիր խմբակցությունները, առհասարակ Երևանի քաղաքապետի գործողությունների վերաբերյալ գնահատականներում տեսել եք, քննադատությունն էլ է հաճախ ներկայացվում, եթե ինչ-որ մի դրական գործողություն էլ լինում է, դրա մասին էլ է հիշատակվում, կարելի ասել դրականն էլ կա, բացասականն էլ կա միանշանը։ Ցանկություն կա նրա հետ հանդիպելու։ Ես մի քիչ չեմ պատկերացնում, ինչով պետքա հատուկ դեն ցանկություն առաջացած լինի։ Կարող եմ հետևյալն ասել ձեր մյուս հարցադրման վերաբերյալ։ Շատ հետարքիր է, երբ նման կարմիր թելով, ճիշտ եք ասում, իդեպ կարծիքը կիսում եմ ձեր, որ կարմիր թելով անցնում է նման գնահատականը, որ ամենավճռորոշ ժամանակահատվածն է եւ այլն, ու հարց է առաջանում, եթե ամենավճռորոշ ժամանակը սա է, այդ դեպքում ոնց է ստացվում, որ օրինակ իշխանական պատգամավորներ գալիս են պատգամավորի օգնականների հետ ծեցի մեջ են մտնում։ Եթե սա ամենավճռորոշ ժամանակն է, սենց հարցադրումներ անենք, ինչպես է ստացվում, որ Վարդենիսում ոչ իշխանական թեկնածու է ախտում ու անպայման այդ մարդուն կալանավորում են։ Եթե սա ամենավճռորոշ ժամանակահատվածն է, ոնց է ստացվում, որ ընդդիմադիր խմբակցությունների պատգամավորները այսքան ժամանակ կալանավորված են լինում։ Եթե ամենավճռորոշ ժամանակահատվածն է, դուք տեսել եք վերջին հարց ու պատասխանը և Նիկոլ Փաշինյանի առհասարակ հերթական հուզական վիճակը հարցերին պատասխանելու լրջության, բացակայության տեսանկյունից։ Երբ հարց են տալիս մեր գործընկերը Արմեն Ռուստամյանը, հարց է տալիս, ասում է, բանավոր պայմանավորվածությունների շարքը երբ է ավարտվելու, բաց եղեք հասարակության առջև, ասում է, իսկ ով է ասում, որ ես երբևէ բանավոր համաձայնություն կամ պայմանավորվածություն եմ ունեցել, ու ինչ-որ չգիտես ինչի, Մեսրոպ Մաշտոցին պետք է այդ հարցը տալ։ Հասկանում եք, այսպիսի շղթայի տրամաբանության մեջ լրջությունը ընկալել նման հայտարությունների շատ դժվար է։ Բայց մի բան կա, այսինքն համարում պան Վարդենյան, մի բան կարող եմ ասել, որ վարքագիծն եմ անլուրջ գնահատում, մի բան կարող եմ ասել, ռիսկեր կան, ակնհայտ է։ Այն, որ Հայաստանի Հանրապետությունը անվտանգային լրջագույն խնդիրներ էլ ունի, դա բոլորս ենք տեսնում։ Մենք տեսնում ենք, որ իրականում խոստացված խաղաղության դարաշրջանը իրականության հետ առնչություն չուներ։ Եվ մեր հայրենակիցներին այդ տեսանկյունից էլ հերթական անգամ խաբել են, սա ևս փաստ է։ Բայց մի բան էլ եկեք ֆիքսենք, որ եթե սա ամենավճռորոշ պահն է, դե եթե ամենավճռորոշ պահն ունեն, դա ինչ-որ ելակետեր ունի, չէ, ինչի համար է այդպես, որտեվ ձեր հարցում ես նաև այդ քողարկված հանգամանքն եմ տեսնում, բա պատմեք հասարակությանը որն է դա։ Բայց իշխանություն լինելը դա միայն նրա մասին է, որ խոսենք նախկիններից, խոսենք թալանից եւ այլն, թե իշխանությունը նաեւ պատասխանատվության գիտակցումն է եւ դրա կոմունիկացումը հասարակության հետ։
Այն առաջինը միշտ տեսնում ենք։ Իդեպ ինչ հարց է լինի, միայն դա է ուղղությունը։ Մեր հասարակությանն է դրանով մանիպուլացնեն ամեն հարցից։ Ես կարող եմ մի բան հստակ ասել։ Մենք մշտապես բարձրաձայնում ենք, չէ՞, հարցերը։ Հարց ու պատասխանի ժանը, ճիշտ ասած, կարծում եմ մեր հասարակության նաև միստվար զանգված պատկերացնում է, որ այդ մթնոլորտում, այդ պայմաններում ու հենց Նիկոլ Փաշինյանին հարց տալը, երբ դու չգիտես իր հերթական արձագանքը ինչ, կարելի ասել, անհասկանալի մի տիրույթից է լինելու, դյուրին պրոցես չէ, բայց նաև դա նպատակ ունի հասկանալու որոշ հարցադրումներ։ Հիմա ենթադրենք, հենց Արմեն Ռուստամյանի հարցը դրան էր վերաբերում։ Լավ, ուր ենք հասել, այս ինչ բանակցությունների պրոցեսա, բանավոր պայմանավորվածությունները։ Դուք պատասխան լսեցիք դրան։ Կրկին եմ ասում, ցավով եմ իհարկե արձանագրում, որ Մեսրոպ Մաշտոցի անունը այդպես հաճախ հիշատակում եմ, բայց դա արդյոք պատասխանի հետևանքն էր։ Լրջագույն հարցի վերաբերյալ հարցը ուղղվում է դեպի Մեսրոպ Մաշտոց։ Հասկանում եք։ Նենց որ ես մի բան կարող եմ ասել, ունեն պարտականություն։ Խոստում տվել են ի սկզբանե, որ թափանցիկ են լինելու եւ բաց են լինելու հասարակության համար։ Դե թող գոնե մի անգամ այդպես անեն։ 2020 թվականի գարուն, ամառ, աշուն, ամբողջ շրջանում բանակցային լրջագույն պրոցեսա գնացել Արցախի արձի վերաբերյալ։ ՌԴԱԳՆ հայտարարությունը դրա մասին էր, որ եղել են կոնկրետ տարբեր տարբերակներ։ Դուք իմացել եք դրա մասին։ Մեր հասարակության գոնե մեկը իմացել է դրա մասին։ Միակ բանը, որ իմացել է մեր հասարակությունը, որ ոչ մի բանակցություն չկա։ Խնդրեմ դիք Իստամբուլը։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ես Հավել եմ, գործընկերոջս, իրականում համանախագահների ֆորմատով հայտարարություն տարածվեց, որ կան